Հովհ ջան, ճիշտ ասած, քեզ մի գաղտնիք եմ ուզում բացեմ։ Դու ես ակումբի երաժիշտը չես, դու ես ակումբի աղբերն ես։ Քեզ ես ակումբը փոքր ժամանակ որդեգրել է։ Մի խոսքով, մանրամասները հիմա կներկայացնեմ։ Իսկ մինչ այդ, հնդկական սիրո պատմություն բեմահարթակին։ Կատարում է Ռաջ Կապուրի անվան թատերական խմբակը և Ամարաս Դան Ստուդիոն։ Քերենք ոնց են դու այդ ասա։ Այս սիրո պատմությունը հայ տղա Գագոյի մասին է, ով եզակի հայ երիտասարդներից է, որ եկել է Հնդկաստան բժշկական համալսարան սովորելու։ Արա, այս Հնդկաստանում էլ են սա հնդիկ, այս կան ժամանակ աստեղը միատ պարսիկ չեմ տեսել։ Գագոն սիրահարվում է գեղեցկուի Բխտարային, ով այդ ժամանակ հնդկական պոպոք էր գնում։ Երկը երկարացրել ենք, որովհետև պոպոքները շատ են։ Սեր առաջին պոպոքից։ Ես կեզ տանելու եմ մեր տուն հարս։ Ու ամեն առաջինը տատիկիս հետ եմ ծանոթացնելու, որովհետև այդ խեղճ կնիկը մեռավ ձեր նման աղջկերքին տելևիզորով տենալով։ Քաշկը ջան է, նա կան կոխան տիս մել տալ, տապասի տակ տոտքը թողկյա պախանի սար էր։ Ես չեմ կարող քո հետ ընկերություն անելու ամուսնանալ, իմ ընկերուհիները ղժում են քո վրա, որովհետև ով ա գալի Հնդկաստան բժշկական սովորելու։ Հա-հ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 ա
Արա ախպես արի մեր թարգմանի դերա մի չասում Baby When I saw you, I feel in love in 2 seconds. Ես հայերեն անգլերենից մարդ բան չի հասկանում։ Դու հայերեն հասկանում ես? Հա, բայց ի՞նչ եմ անում։ Մենք մինչև Հնդկաստան տեղափոխվելը Գլենդելում էինք ապրում։ Հա։ Իսկ քեզ բաթուտ պետքա։ Սինքեն։ Սինքեն, որ քո նման հրեշտակին հետ ուղարկենք վերև հրեշտակների մոտ։ Հրեշտակ ի՞նչ, հա։ Այդ փոքր թևերով բուդաներ, էլի բուդաներ։ Անգելի հետ է։ Չի, չի։ Բայց գիտես, մի հատ մեծ խնդիր կա, որ խանգարում ա մեզ միասին լինենք։ Ինչ խնդիր։ Եթե ձեր մոտ Հայաստանում տղեն պիտի աղջկա աղբորը տենա, մեր մոտ մի անգամից հորը պտի տենա, գնա սիրելիս, տես իմ հորը, ձերի հետ կասես ուշ եմ գալուտում։ Եվ Գագոն որոշում է գնալ բխտար այնց տուն, բխտար այի հորը մխտարին տեսնել։ Նիկոլե Չայնիկի ձեն անջատի։ Արձս։ Բարև, մենք մատակի փող չենք տալի գնա։ Սարու ձոր չեմ ընկնում, միանգամից ասում եմ։ Ես եկել եմ, որ ձեր աղջկան տանեմ մեր տուն հարս ձած ջան։ Հոպար ջան։ Արա այ դեպի լովը հոպար աղջկան գալի տանելու հարս։ Համել դու հայ եք, մենք հնդիկ, դու իմ աղջկա չեք կարելի հետ լեկնես, որ տիկտիր։ Ինչի՞ չենք կարա լինենք։ Որովհետև դու հայ ես, մենք հնդիկ, հայ տղամարդը շատ է տարբերվում հնդիկ տղամարդուց, հայ տղամարդը պետք է ծառ տնկի, տուն կառուցի, երեխա ունենա, իսկ հնդիկ տղամարդը պետք է ծառ տնկի, որ հետևը սենց բարի, քուրուտ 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 քաքաքա, հասկանում ես? Բայց դե ի՞նչ կապ ունի։ Այդ տղա դուք զեյթուն ապրում եք, իսկ մենք զեյթուն ուտում ենք։
Հետո էլ մենք ենք ապահովում հայկական հերոստայեթերի ռեյտինգները։ Հա, հնդկական սերիալները։ Չէ, Woman Club-ը։ Մխտար աղջիկս, հլի մի հատ բանը բերին, մեր շոկով ոտը բեր։ Ապրես։ Բալի։ Հլի ինտնայի։ Դու էտ տղուն հավանում ես։ Ոնց ասեմ, պապա։ Ոնց է, ոնց ասեց, ուղիղ նայի ճակատիս խալի մեջ ու անսան։ Ոնց? Սիրում եմ նրա։ Ոնց է սիրում ես։ Ատենց։ Հենց իմա կլան խելոք դասերը տպարի։ Կատկատան։ Ուրեմն եթե դու ունում ես իմ աղջկան հասնես, դու պիտի արժանանաս նրան ու դրա համար դու պետք է անտես փորձությունները։ Հիմա պետք է նվագելով օծին մեշոկից անես, թե չէ կարաս գնաս, կամ էլ դնիդ։ Չէ, մենք էլ ունենք մեր հպարտանալու բաները, ձյաժան։ Օ՜յ, ինչ է մեծա։ Բայց օտը դու չեք ամ մեջի։ Դու չեք ամ պես նայ, ոնց է հուզվել, լացում ա։ Ո, մալատնեն, զարմացի, դու օծին լեզվով էլ բնիս դուս կհանես, էլ ռոյա։ Լավ, քանի որ դու այդ առաջին պորտությունը անտար, էլի քեզ պատմում պորտություններ։ Երկրորդ պորտությունը էլի ավելի շատ դժվար է ու պետքա դու ընդել ասնես։ Հլա անի։ Մահատմա տնակհանդինը։ Դու պետք է նայես իր ճակատի խալին, ու էլ ուրիշ ոչ մի տեղ չնայես, խալման ուրիշ խալերի չնայես։ Պետք է նայես ճակատի խալի մեջ, եթե ուրիշ տեղ նայես, ուրեմն դու պարտված ես ու չես կարող արժանանաս իմ աղջկան, ապեն։ Պորտությունը հաղթարեցի։ Դեպի լեզ, բայց հաղթարեցի, նա։ Ես էլ էի կգրվեի։ Բայց այդ քանից հետո մի տեսանք կանցկաց մտավ, կարող ալա գպտը մգպտը։ Հալ, մի վարկան, հալ, արի, անդո։ Նայիք պետք անել, դու պետք է հիմա նայիս իրա ճակատի խալի մեջ ու անգարդ ներքև չնայիս, եթե ներքև նայիս իր կտրելու եմ կտեմիքով։ Անդար պորտությունը։ Դեպիլ ես, էլի չպայմար։ Լավ, այդ կան շպում եք, տղա ջան, ես չարցրեցի կոն ինչա։ Գագո։ Գագոն վերնա։ Գագոն գագոնա։ Ա, գագո, այդ ոչ մեկ չի նեկանում մեր մոտ, օրնակ էլ հարցնայի մա ուն ինչա։ Կոն ինչա։ Այ եմ հնդիկ ռաջա, այ եմ աղջկա հետ։ Հանում է։ Մղտարա բանես լարի։ Տղաջան, դու քանի տարեկան ես։ I am 18 years old, պապարամ, I am 18 years old. Ապուշին հարցում եմ, քանի տարեկան ես բարելով ա պատասխանում ես, ցինիկի մեկն ա բալես կրանի ուզի։ Ահ, պապա լավելի։ Լավ, եթե դու ուզմես իմ աղջկան արժանանաս, դու պետք ա ինձ հաղթես։ Հե, է, Նա ինչ եմ ասում։ Եթե դու ունում ես իմ աղջկան արժանանաս, դու պետք է ինձ պարով հաղթես, եթե դու ինձ պարով հաղթես, դու կարժանանաս իմ աղջկան, կտանես քո համար ինչ կուզես կանես։ Ինչն ասած, Ձերժան, ես պատրաստ եմ դրան, բայց կարամ տենամ դուք ոնց եք պարում։ Այն դիտ ես կարամ, մատի YouTube գրի առամ եմ պետրի սկսում եք ու կտենակ։ Նայի հա, հանկարդ եթե լավ չպարիցի չես արժանանալու աղջկաս, դավայց է հետիքի։ Եղա։ Հաջողություն։ Եղա։ Լավ կպարապես։ Ոցին տանում եմ, հետը ստարցնեմ, որ կծիք ես։ Գնա, գնա։ Իսկ այդ ժամանակ Բխտարը այնց կուխնյայում իրարանցում էր։ Աղտիկր, պապայի նիտա եղել, էլի նորից բանիրա ուտում։ Եվ աղտինգը պատկա էր որական ուտում, տարտվ է տարյա թարգել է։ Կարողա կոմարտա խարը պխտարա։ Մայրիկ ինձ մի հարցրում։ Կարողա դու տեղյակ էր նիտա եղել, դու էտ մեղավոր։
տղամարդի ճիրարվեց, ինչի մամա, որովհետև հայ տղամարդը։ Խմումա, ծխումա, քեզ էլ տուն գալու, ծխումա, խաղումա, գրգումա, ոսկիները ծախ, ծխումա, գժումա, խանդումա, մորը տանտեղի կրվումա։ Մեկ է երկակ ուշնականույ եմ նա հետ, մամա։ Իսկ Գագոն որոշում է գտնել պարել սովորելու համար հնդիկ պարուսույցի։ Ապետ, ասեցի հնդիկ ոչ թե հնդկացի, մի հատ լքի բեն։ Իսկ Գագոն տեղափոխվում է հեռու լեռներ ամարաս պարային համույթ պարել սովորելու համար։ Վիկա! Որտեղ ես տեսել Հնդկաստանում Վիկա անունով մարդ։ Ես Լիկան եմ։ Արա ի՞նչ չայնիկի ձենա։ Ես չայնիկ չի, դռան պետլիներն են ճռում։ Սարերի մեջ ի՞նչ դռան պետլի։ Բա ես սարերի մեջ ի՞նչ չայնիկ։ Ասա ով ես, ինչի համար ես եկել։ Գագոն եմ։ Գագոն եմ։ Գագոն, Գագոն ես եմ։ Եկել եմ պարել սովորեմ, որ աղջկա օրը զարմացնեմ աղջկան տա, էլի։ Հնդկական պարերի մեջ մարդման չկա, եթե ետևումդ 20 հոգի մարդ կա։ Չեմ անի, ծավտան եմ, չեմ անի։ Վերջ, դու պատրաստ ես, կարող ես գնալ։ Քրտնաջան, բառից բուն իմաստով մահացու պարապմունքից հետո Գագոն հետ է վերադառնում Բխտարը հենց տուն, Բխտարայի հորը Մխտարին տեսնելու։ Գագոն։ Բարել սովորել էի։ Սովորել եմ։ Դե դավայ։ Ուստամ։ Ուստա, չալե։ Ես ինչի երաշխությունը չի միանում։ Որովհետև մեր մոտ ուստա չալե չի, մեր մոտ դումպա չալե։ Դումպա չալե։ Մալադետ արա դուրակ, լավ է պարում ես, Մալադետ, դու արջանատարի մաղթիկանել է, բոլորը տեկե գիտե է, մտարա բալես, տղաջան, դու արդեն արժանի ես իմ աղջկան դոնպա չալես, հենա կաղնի կողքը, Նորանգորում եմ դեզ, տանկանում եմ լիկը երդանքություն, լիկը առատություն, լիկը սեր, երեխաներ բալիքնեի։ Երեխը ճան, մի խալու ճերանակ, ծուրտ կովերը ձեզ պապանին է։ Դե, էլ բան չի մնում ասելու, ինտ ասեմ, շնորավոր ունենալու ենք երեցիկ մի բալի։
Դատ կատարա ոտե վեցամսից ունենալու են գեղեցիկ մի բալիկ։ Ոտե վեցամսից։ Ոտե եկամիսը ոչ է մարամասնելու ձեր ժամը։ Մարամասնի էլի։ Չէ։ Լավ։ Չէ մարամասնի։ Գագո, բալիկ։ Մամ, պապ։ Գագո, դու չես կարա ամուսնանաս մխտարի աղջիկա հետ։ Ինչի՞։ Որտեղ վխտարի աղբերն է, որտեղ ինքը քո քուրն է։ Ոայ խափողի։ Ալը մի օպեդի, էտիկինը հիմա նիմա բաներա տուտալիս, ապուտուտուտերա խորտու։ Վխտարա, աղտիկը ճավտանեմ, ես կետ կետի մեջիտ եմ խտել։ Դու ինձիս չես, դու կետից ես։ Պապանես, դժա, դժա։ Մի օպե, էլի, քանի որ տես բա ու հասունացել բալետ, ես կանչե մեր ազգի մեծին, մեր պապին, թոյրա վերջի խոսքը ասի պապին, պապա, պապա, լարիտե։ Պապա ջան, մենք ես արդում սիրում ենք, ոչ ես մրսում։ Պապա ջան, մեր ատքո վերջի խոսքը ասա կոթորնուհուն։ Եվ ապրեցին նրանք երկար, երկար, ինչպես հնդկական սերիալները։ Մեմա հարձակում էին ամարած դաստույթյոն և ակումբի բոլոր մասնակիցները։